de gnæs, nu du de gnæde. Paref tæs. Han mig rik nu sag mig rik, og sjalt du de gnæde ned. Når han kom og tørre i rart het, kagene nu. Men, bajt, sag i gnæde ture en siru, isk du de gnæde tabak. Mi ankam ուրախան ձև եկավ։ Սագիկները թրտկոտեցին ուրախասան պարեցին անձևի տակ, իսկ ճոտիկները շատ տարեցին։ Եկեք, եկեք իմ ճոտիկներ, մտեք թևերիս տակ, կո-կո-կո-կո-կո։ Հասաց հավ մայրիկը, ճոտիկները վազեցին, մտան մայրիկի թևերի տակ, բայց ինչքան կարող էին մնալ այնտեղ։ Մենք չենք ուզում այստեղ մնալ, մենք ուզում ենք խաղալ։ Մեկ էլ ճուտիկները տեսան մի ծիտիկի ու խնդրեցին։ Ծիտիկ, ծիտիկ, գնա քամուն ասա թողամպերին մեզ մոտ բերի, քշի, ախար մենք չենք սիրում անձը։ Ծիտիկը գնաց, բարի քամուն ասաց, որ ամպերին քշի։ Բարի քամին քշեց ամպերին։ Արևը դուրս եկավ և ժպտաց։ Ճուտիկները թրծկոտեցին ուրախացան, դուրս եկան մայրիկի թևերի տակից, իսկ սագիկները շատ տխրեցին ու լաց եղան։ Մեկ էլ սագիկները տեսան նույն բարի ծիտիկին ու խնդրեցին։ Ծիտիկ, ծիտիկ, գնա քամուն, ասա թողամպերին մեզ մոտ բերի, ախար մենք շատ ենք սիրում անձրև։ Ծիտիկը տխրեց, բայց ես ինչ ունեմ։ Ծիտիկներն ճուտիկներն ասում են, թե մենք անձրև չենք ուզում, սագիկներն ասում են, թե ուզում են։ Բայց ես ինչ անեմ, մեկ էլ ծիտիկը տեսավ մի ագռավ տի ու ասաց, ագռավ տատիկ, ագռավ տատիկ, դու շատ իմաստ ունես, ինձ մի խորուր տուր, ինչ անեմ, ճուտիկներն ասում են, չենք ուզում անձրև, սագիկներն ասում են, թե ուզում ենք, բայց ես ինչ անեմ, ագռավ նասաց, գնա բարի քամուն ասա, թող ամբողջ անձրևաջուրը մի տեղ հավաքի, լճակ դարձնի, որ ճիտիկներ, որ ճուտիկները դարձում խաղան են, իսկ սագիկները ջրում լողտան։ Բարի քամին այդպես էլ արեց, և բոլորը ուրախացան։ Բարի գիշեր։
Dieser Region wird mit Australien.